Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարն իր հերթական այցելությունը կատարեց Երևան։ Սփյուռքային երիտասարդներն ու պատանիները այցելեցին Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն։ Այստեղ արդեն 4 տարին է իրենց հարկի տակ ընդունում են բանակումի անդամներին։ Մոյմ երեխանները, պատանիներն ու երիտասարդները սովորում են քայլել 21-րդ դարի պահանջների հետ, ստեղծել նորն ու ամենակարևորը սեփականը։ Թումո կենտրոնի ուսանողների թիվը գերազանցում է 15,000-ը։ Այստեղ նրանք սովորում են ստեղծել անիմացիաներ, հմտանում են երաժշտության, լուսանկարչության, կինոարտադրության, ռոբոտաշինության եւ այլ ոլորտներում։ Աշխարհահռչակ մասնագետների կողմից ուսանողները ստանում են համապատասխան գիտելիքներ բոլոր մասնագիտություններով։ Նախ ավանդույթի համաձայն սկաուտները դիտում են տեսաֆիլմ Թումոյի պատմության հնարավորությունների ու հաջողությունների մասին, որից հետո բանակումի մասնակիցները բաժանվում են խմբերի և ըստ իրենց ընտրության տարբեր ոլորտներում մասնակցում են զարգացնող և հետաքրքիր դասընթացներին։ Ես գնացել եմ սքեչինգ ու անիմեյշնի խումբը։ Մենք այս կազմեցինք, ամեն մեկս մեկ հատ ֆրեյմ նկարեցինք եւ վերջում մեկ հատ պատմություն սարքվավ։ Այս պատմությունը կոչվում է Դաժան Սուլիչը, որը սկսվում է գեղեցիկ առավոտից եւ այս մեր սիրելի պատասխանատուն Սուլումա եւ մեզ կանչում է շարքերի վրա։ Եվ տարբեր ձևերով արթնացնում, տրոմպետով եւ տարբեր ձայներով, եւ վերջում հայտնվում է, որ այս լրիվը պատմություն է երազայլը։ Այսինքն դա ինձ ավերջան պատմությունը։ Իմ կարծիքով, ստեղ որտեղ տեխնոլոգիով առաջ գնացել եւ տենցի մեծ տեղա սրտաբացա, հետաքրքիր է, այսինքն իմ համար, որ արդեն տարիք անցել է, որտեղ մաքսիմումը մինչեւ 18 տարեկան աստեղ, ես էլ չեմ կօգտվեմ, բայց իր հնարավորությունները լավ է երիտասարդի համար եւ այդ շատ կարեւոր է, որ մեր մտնոլորտը լի, որ կարողանա գրավի երիտասարդին, այսինքն մենակ մետեղ չէ լի, որ երիտասարդ ուսում ստանա, այլ իր մտնոլորտն ու դիզայն շատ կարեւոր է։ Մասնակցել էի ռոբոտիկի բաժինը, այնտեղ սարքում էինք ռոբոտ եւ այդ ռոբոտը պրոգրամինգին կանում է, այսինքն իրան մի, այսինքն ասում ենք, որ ինչ անի։ Կարծիքով, եթե մենք դասընթացներին մասնակցենք, կարող ենք մեր ապագան սարքել որոշ չափով եւ կարող ենք հենց Հայաստանում օրինակ ուսում շարունակել, որ լավ կյանք ունենանք ապագայում եւ լավ գործ։ Մուզիկ բաժինը մյուզիկում սովորեցինք Logic Pro ավելի շատ առանջիրովկայի բանը, այդ հմտությունները ու սովորեցինք մի հատ beat սարքեցինք, հաջողեցինք արդ։ Ավելի շատ դրանց ավելի շատ կանչում են դեպի հայրենիք, ստեղ գոնե ավելի շատ կծանոթանան մշակույթի հետ, ընդհանուր ստեղ տեխնոլոգիաների հետ կծանոթանան։ Այսօր սովորեցինք JavaScript-ով մատ սովորական մատ տոնածառ քաշել browser-ի մեջ եւ շատ հետաքրքիր էր իմ համար եւ շատ լավ է, որ Հայաստանում այսպես տեղեր կան, որ կարող ենք ինչ որ ուզում ենք, ինչ որ սիրում ենք գնանք իր մասին սովորենք։ Ես նախկինում սովորում էին programming, հիմա սովորում եմ ուրիշ լեզուներ։ Հետաքրքիր էր, այս առաջին անգամ էր JavaScript-ին փորձում, շատ հետաքրքիր էր համարս։ Կարող է հետո շարունակեմ գնացին Բարսելոնա։
Հայկական բարեգործական ընդհանուր միության նման նախաձեռնությունը նպատակ ունի ցանկացողներին սովորեցնել 21-րդ դարի ամենապահանջված մասնագիտությունները, Սփյուռքում գտնվող հայ պատանիներին եւ երիտասարդներին էլ ծանոթացնել ու տեղեկացնել նման կենտրոնների մասին, որպեսզի վերջիններս վերադառնան Հայաստան եւ իրենց ուսումը շահունակեն իրենց հայրենիքում։ Ամենք գիտենք արդեն 21-րդ դարը ամեն ինչ համակարգիչով եւ ուրեմն կապված է դրանով։ Մենք էլ, այսինքն բարեգործականը մտածում է, որ ամեն ինչը իր հետ համահունչ, ուրեմն այդ ուղղություններով էր թե առաջ, նույնպես էլ այս Թումոս կենտրոնը, որ հիմնվել է եւ բավականաչափ հակեցված է նոր տեխնոլոգիաներով եւ երիտասարդությունը շատ, ուրեմն, այսինքն ես նոր հարսամ օրեկան մոտ 1200 հոգի ուսանողությունում ստեղ։ Թումոս ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի տնօրեն Մարիլու Փափազյանը կարևորեց նմանատիպ ճանաչողական այցելությունները, նշեց, որ իրենց համար առաջնայինը ոչ թե ուղղակի ծանոթացնելն ու ցույց տալն է, այլ երեխաներին ընդգրկելն է գործընթացի մեջ։ Հենց այդ եղանակով երեխաները կհետաքրքրվեն ու ցանկություն կունենան սովորել ցանկացած բան։ Անշուշտ իրենք ուզում են, գալ, բայց նաև մենք էլ միշտ ողջունում ենք, որովհետև մեզ համար այս երիտասարդներու տեղ է, ոչ միայն Հայաստան երիտասարդներու, նաև անում ենք ճամբար, նաև ընդունում ենք տարվար ամբողջ եղանակներուն, բոլոր դպրոցներու այցելության ժամանակ, ուզում ենք, որ Հայաստան այցելողը նաև մի տեղ ոչ միայն այցելությունը լա, այլ մասնակցությունը լա, եւ ատի շատ հետաքրքիր պահ է, եւ նրա համար միշտ այս տեսակի առաջարկներ կամ նույնիսկ երբ դիմում են, անպայմանորեն այո ենք ասում։ Հետաքրքրաշարժ դասերից հետո բանակումի մասնակիցներն արդեն վոլեյբոլի եւ ֆուտբոլի մարզահրապարակներում բաժանվեցին խմբերի եւ օրն ավարտեցին սպորտային դրամատուրգիայով։ Վաշամատինյան, Արենա Վաքյան, Մոլորակ, Երևան։